Հեկտոր։ Խնդրում եմ, Միգել, վերցրու լուսանկարը։ Ընկերս, քեզ վաղուց արդեն մոռացել են։ Ո՞վ է մեղավորը։ Խնդրում եմ քեզ։ Դու իրացրեցիր իմ երգերը, և նրանք քեզ հաջողություն բերեցին։ Ինչ։ Ինձ մոռանում են, քանի որ դու բոլորից թաքցրել ես, թե ով է դրանց հեղինակը։ Դա անհնար է։ Դելակրուսը միայն իր գրած երգերն է երգել։ Դու նրան կպատմես, թե ես։ Հեկտոր, իրականում ես ոչինչ էլ չէի ուզում գողանալ, մենք հիասքանչ թիմ էինք, բայց դու ուղղակի մահացար։ Մոռացության չմատնեցի քո երգերը, երգեցի դրանք, որպեսզի ապրես դրանցում։ Որքան առատաձեռն ես։ Ուրեմն իրոք միասին եք ելույթ ունեցել։ Լսիր, ես չեմ ուզում վիճել, ես ուզում եմ ուղղակի ուղղել ամենը։ Միգելը կվերցնի իմ նկարը ու ես կկարողանամ անցնել կամուրջը։ Ես կտեսնեմ իմ աղջկան։ Էրնեստո, հիշում ես վերջին երեկոն։ Դա շատ տարիներ առաջ էր։ Մենք խմեցինք ու դու ասացիր, որ իմ համար սարեր կարող ես շուռ տալ։ Ընկերոջ համար։ Խնդրում եմ, արա դա հիմա։ Սարերը շուռ տալ, ինչպես այն ֆիլմում։ Ինչ։ Դոն Իդալգոյի կենացը։ Երաժիշտի ճակատագիրը ֆիլմում։ Ես իմ կյանքի մասին եմ խոսում, Միգել։ Ոչ, դա կա ֆիլմում։ Տես։ Ինչ ճիշտ խոսքեր են։ Կենաց է պետք մեր ընկերության համար։ Ես քեզ համար սարեր շուռ կտամ, ընկեր։ Բայց ֆիլմում Դոն Իդալգոն թույնել է խմիչքը։ Քո կենացը։ Թունավոր է։ Այդ վերջին երեկոն, Էրնեստո, մենք երկար էինք շրջագայել, ես կարոտել էի տունը։ Եվ սկսեցի իրերս հավաքել։ Ուզում ես գնալ այն ժամանակ, երբ մեր երազանքները արդեն իրականություն են դառնում։ Դա քո երազանքն էր, դու գլուխ կհանես։ Առանց քո երգերի մենք չենք կարող։ Ես տուն եմ գնում, Էրնեստո։ Մի նեղացիր, դա իմ որոշումն է։ Ինչու պետք է նեղանամ, ես լիովին հասկանում եմ քեզ, ընկերս, բայց գնալուց առաջ արի մեր կենացը խմենք։ Մեր ընկերության կենացը, քեզ համար անգամ սարեր շուռ կտամ։ Դե ինչ, մեր կենացը։ Դու ինձ մինչև կայարան ուղեկցեցիր, իսկ իմ ստամոքսը սկսեց ցավել։ Ես մտածեցի, որ ինչ-որ բան եմ կերել։ Միգուցե պատճառը ապուխտն է։ Կամ էլ գուցե խմել։ Ես արդեն մեռած արթնացա։ Դու թունավորեցիր ինձ։ Ընկերս, դու շփոթում ես ֆիլմը իրական կյանքի հետ։ Այս ողջ ժամանակ ես կարծում էի, որ ուղղակի անհաջողակ եմ։ Ես չէի մտածում, որ դու կարող ես։ Ինչպես կարող էիր։ Հեկտոր։ Որտեղ են անվտանգության աշխատակիցները։ Դու ինձնից ամեն ինչ խլել ես, դավաճանի մեկը։ Սրիկա։ Հենց հիմա տարեք նրան այստեղից, լիովին խելագարվել է։ Ես ուղղակի տուն եմ ուզում գնալ։ Չէ։ Չէ։ Ներիր, Միգել։ Ինչի վրա էինք կանգ առել։ Ցանկանում էիք ինձ օրհնել։ Այո, պետք է օրհնեի։ Միգել, տղաս, դու երևի շատ լավ հասկանում ես, չէ՞, որ իմ հեղինակությունը շատ կարևոր է ինձ համար։ Չեմ ցանկանում մտածես, Որ դու սպանել ես Հեկտորին իր երգերի համար։ Բայց դու այդպես չես մտածում, չէ՞։ Ես ոչ, դե բոլորը գիտեն, որ դու լավն ես։ Էրնեստո պապիկ, իսկ իմ օրհնությունը։ Անվտանգություն, խնդրում եմ, տարեք տղային, նա ինչ-որ ժամանակ այստեղ կմնա։ Ինչ։ Բայց մենք մեկ ընտանիք ենք։ Հեկտորն էլ իմ ընկերն էր։ Միգել, դու պետք է հասկանաս, որ փառքը հենց այնպես չի տրվում։ Յուրաքանչյուր բանի համար պետք է վճարես և բաց չթողնես քո հաջողությունը։ Խելացի ես, կհասկանաս։ Ոչ, ոչ։